David Beki Arzani դիտարկելիությունը խաթարող շենքն արդեն մի քանի ամիս է չկա։ Տարածքում 2 ամսից ավելի է շինարարական ակտիվ աշխատանքներ են ընթանում։ 2012 թվականից 25 տարով կառուցապատման իրավունքով տրամադրված Արցանին հարակից հողատարածքում բարձրացած շենքը քանդվել է, հիմքերն էլ հավասարեցվել են մայթերին, ինչպես որ պահանջում է հուշարձաների պահպանության մասին օրենքը։ Տարածքում շինություն արկա է, շինությունը պատկանում է մեր համակարգացի Արարատ Կարապետյանին։ Արարատ Կարապետյանը նվիրեց Կապան համայնքի տարածքը, որը նաև նպաստեց ավելի մեծ հանգստյան գոտի կառուցելու 5 համարի երթուղուց Դավիթ Բեկի հրապարակում։ Թիվ 5 երթուղու կանգառի հարևանությամբ հանգստի գոտու կազմակերպման աշխատանքներն իրականացվում են սուբվենցիոն ծրագրի շրջանակում, ընդհանուր 87 միլիոն դրամից ավելի պայմանագրային արժեքով։ Համայնքի ներդրումն ավելի քան 39 միլիոն է, կառավարությունը 48 միլիոնից ավելի։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի համաֆինանսավորման չափը համայնքի մասնաբաժնում մոտ 19 միլիոն է։ Նախատեսում են նաև կանաչ գոտիներ, լուսավորություն, հարակից մայթերի նորոգում, հետնամասի փողոցի լուսավորություն, սանհանգույցները կազմակերպում և ինչպես նշեցի նաև այդ կանգառ միջգյուղական և միջամանկային տարածքների գյուղական տրանսպորտը ապահովելու և միջամանկային։ Աշխեք Արմեն Արաքելյանի խոսքով աշխատանքներն ընթանում են բնականոն հունով, հուլիսի վերջին հանգստյան պուրակը կհանձնեն շահագործման։ Նույնիսկ վերջին օրերի տեղումները չեն խանգարում շինարարներին։ Ես ինձ շատ հպարտ եմ զգում, անավանդ, որ Դավիթ Բեկը մեր սինյաց աշխարհի փրկարարի հուշակոթողի մոտ կատարում ենք վերանորոգման աշխատանքներ և ձգտում ենք առավելինս գեղեցիկ պատրաստել մեր այս հանգստյան պուրակը, որպեսզի մեր ժողովուրդը այցելեն, երեխեքը, մեր տատիկները, պապիկները, ծնողները այցելեն և հանգիստ վայելեն։ Հուշարձանի տարածքում իրականացվող բարեկարգման ծրագիրը հաստատել է նաև կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը։ Ոլորտի մասնագետները մեզ հետ զրույցում նշեցին, որ գործը կատարվում է չափանիշներին համապատասխան։ Նրանք կարևորեցին հատկապես ջրամեկուսիչ շերտի ավելացումը, ինչը կկանխի քանդակների քայքայումը։ Դրսից մեր քանդակները ու հիմնականում կառուցվել էր բազալտի քարից բնական, ու մենք նույն տեսքն ենք ուզում ստանալ, դրա համար մենք էլ շարունակում ենք նույն բազալտի բնական քարից այս աշխատանքները կատարել։ Նաև այդ հուշարձանի հետ կապված հարակից մայթը կվերանորոգվի, հուշարձանի հետ կապված նորոգումներ կա, այդ նորոգման աշխատանքները, վերատեղադրումներ և բազալտի և պատշուբի բոլոր աշխատանքները կբերվի շատ գեղեցիկ տեսքի, որ մշակույթի նախարարությունը գողկրնե մեր համակարգացիները կվայելին հանգիստը հանգստյան գոտում։ Համայնքապետարանում վստահեցնում են Դավիթ Բեկի արձանի տարածքում ստեղծված պուրակով կավելանա քաղաքի բարեկարգ հատվածների թիվը։